Ի մասին օրենքի հետ կապված ես նաև երիտուհիներ կայացրեցի իմ մտահոգությունները։ Փոքր բիզնեսով, փոքր ու միջին բիզնեսով զբաղվող տեղի վաճառքով մասնակցող զբաղվող ընկերությունները դուրս մտահոգություններ ունեն, որ դեղի շուկայում մոնոպոլիաները ավելի են ամրապնդվում, ավելի նաև ամբյունից հարցին ի պատասխան ասվել է, որ դեղերը Հայաստանում թանկանալու են այս օրենքի ընդունման արդյունքում։ Եվ առաջարկները, որ փոքր ու միջին բիզնեսը ներկայացրել, դրանք չեն ընդունվել, հարգելի գործընկերներ։ Ուղղակի քննարկությունից առաջ կարծում եմ կարևոր տեղեկատվությունը, որ իմանանք։